Արդյոք ընտանեկան և անապահովության նպաստների տրամադրումը հաճախ ոչ թիրախային է և ոչ հասցեական։ Այս պնդմանն էլ լրագրողների հետ զրույցում հակադարձել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը, նկատելով խնդիրը համակարգային բնույթ ունի։ Ընտանեկան նպաստի համակարգը կամ անապահովության նպաստի համակարգը կարծում եմ վաղուց սպառել է իրեն, որովհետև այն նախագծվել է մի այլ ժամանակաշրջանում և իմ խորին համոզմամբ այլ նպատակներ է հետապնդել և ոչ թե աղքատությունից մարդկանց հանելու նպատակ։ Կարծես թե ավելի շատ աղքատության մեջ պահելու նպատակ է հետապնդել։ Մենք հիմա ունենք մի պիլոտային ծրագիր, որը իրագործում է Կոտայքի և Սյունիքի մարզերում, որին ամբողջ նպատակը ավելի առարկայական գնահատումն է այն ընտանիքների, որոնք իրոք ունեն կարիք պետական աջակցության, ժամանակավոր աջակցության կամ որոշ դեպքերում նաև բավական երկարատև աջակցության եւ որոնց կտրվի շատ ավելի մեծ աջակցություն ֆինանսական առումով եւ նաև այնպիսի ընտանիքների դուրս գալը, որոնք չունեն դրա կարիքը։ Ու ձեր ասած հարցը, որ ոչ թիրախային է, նաև կարծում եմ դրան է վերաբերում, որ կան ընտանիքներ, որոնք եւ գույք ունեն, եւ հաճախ աշխատանք ունեն, բայց ոչ օրինական, եւ նրանք ստանում են ընտանեկան նպաստ եւ կա հակառակը։ Երբ որ ընտանիքներ կան, որ իրոք կարիք ունեն, բայց այն նպաստը այնքան ցածր է, որ նրանք չեն կարողանում դրանով իրենց կենսական կարիքները հոգալ։ Հիմա այս նոր համակարգի ամբողջ իմաստը դա է, որ մենք ոչ թե քիչ փող ծախսենք դրա վրա, այլ ծախսենք գումարը այդ ընտանիքներին աղքատությունից հանելու նաև զբաղվածության ծրագրերով, այսինքն աշխատանք առաջարկելով մեր թե էլեկտրոնային թվային համակարգերով եւ թե առանց թվային համակարգերի պիլոտի ամփոփումից հետո, որը դեռ ամիսներ կտևի, որտեղ ուզում ենք հասկանանք ինչքան լավ է աշխատում, այն արդեն կտարածվի ամբողջ Հայաստանի վրա։